Ինքը դառնում է այսպիսի մի ճամպյուկ, կարող եք տեսնել, եւ ցանկացած վայր մեզ համար չի կարող խոչընդոտ լինել։ Սա արհեստական ինտելեկտով վերջին սերնդի շարժական ռենտգեն սարք է, որը օգնում է մի քանի վայրկյանում նկարել եւ ախտորոշել տուբերկուլոզը։ Նախարարության հովանավորությամբ եւ մեր գործընկերների միջոցով գլոբալ հիմնադրամի, որը ամբողջ աշխարհում օգնում է տուբերկուլոզ դեմ պայքարում, ձեռք ենք բերել արհեստական ինտելեկտով շարժական ռենտգեն սարքը, որը իրոք նոր քայլ է տուբերկուլոզի դեմ պայքարում։ Սարքն այնքան թեթև է ու շարժական, որ հետազոտելու համար կարող է անձամբ հասնել հիվանդի մոտ։ Իրան տեղափոխելու համար մեզ 2019-ից արտադրվող ռենտգեն սարքը ճապոնական է, ճառագայթումը շատ ցածր է, 2 մետր հեռավորության վրա 0։ Հենց այս պահին մենք կարող ենք ախտորոշել ինքը տուբերկուլոզ ունի թե ոչ։ Սա օջախներն են եւ այստեղ գրված է possible tuberculosis, այսինքն հավանական է, որ ինքը տուբերկուլոզով վարակված է։ Սարքը թոքաբանության ազգային կենտրոնին հնարավորություն կտա իրականացվող սքրինինգային ծրագրին նոր թափ հաղորդել, ավելի քիչ միջոցներով ավելի շատ մարդկանց հետազոտել։ Նախկինում մենք դա անում էինք շարժական ֆլուորոգրաֆիկ մեքենաների միջոցով, այդ մեքենաները իրենց տավալով մեծ են, նրանց շարժունակությունը դժվար է, իսկ այս սարքը տա տալիս է մեզ ավելի մոբիլություն։ Համակարգը ոչ միայն թոքաբանության բնագավառում կարող է օգտագործվել, այլև որովայնային, ոսկրային, գունավոր պատկերով տալով ախտորոշումը։ Արհեստական ինտելեկտի հաշվին մշակում է ռենտգեն պատկերը եւ գունավորված արդեն տալիս է ցույց տալով եւ օջախի արկայությունը եւ օջախում քայքայման արկայությունը կամ բացակայությունը տարբեր գույներով։ Իհարկե ցույց է տալիս նաեւ սպիական փոփոխությունները, ֆիբրոզ փոփոխությունները, որոնք կարող են լինել եւ տուբերկուլոզից եւ տարածք COVID-ից հետո։ Վերջին 10 տարում մեր երկիրը ձեռքբերումներ ունի տուբերկուլոզի դեմ պայքարում։ Ունենք հիվանդացության եւ մահացության կայուն նվազում։ Մասնագետները համոզված են, նման սարքերի օգնությամբ մինչեւ 2030-ը տուբերկուլոզի էլիմինացիային հասնելն ավելի հեշտ կլինի։ Ռոզա Խաչատրյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։